Տիկին Գալյան, արդեն 2 օր է մեր հարևան Իրանում պատերազմ է և շատ տարօրինակ է, որ Հայաստանի իշխանությունը պաշտոնապես դեռևս ցավակցական չի հայտնել, որևէ ձևով չի խոսել այս թեմը, միայն Անվտանգության խորհրդի ընդհանրական հայտարարությունը մենք ունենք։ Ինչու է այդպես։ Մենք տեսնում ենք, օրինակ, հարևան երկրները, այլ երկրներ զանգել, ցավակցել են։ Ինչու Հայաստանի իշխանությունը դեռևս նման քայլ չի արել։ Ես չեմ հանդիսանում Անվտանգության խորհրդի անդամ։ Ես չգիտեմ, թե ինչ է քննարկվել Անվտանգության խորհրդում։ Գիտեմ միայն, որ Անվտանգության խորհրդի նիստ հրավիրվել է նաև այդ իրադարձություններին նախորդող օրը, այնուհետև հաջորդող օրը, և արդյունքում մենք ունեցել ենք այն հայտարարությունը, որն ունեցել ենք։ Ես վստահ եմ, որ մեր կառավարության, այդ թվում և ինձ համար ցավալի են այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում նախ և առաջ ժողովրդի տեսանկյունից, բայց այդ հարցին պատասխանել չեմ կարող, որովհետև ոչ ոլորտի պատասխանատուն եմ և ոչ էլ, անկեղծ ասեմ, մասնագետը, իսկ ես չեմ սիրում խոսել այն երևույթների մասին, որոնք մասնագիտական չեն, և թույլ չեմ տա ինձ որևէ դիրքորոշում հայտնել այս մասով։ Իսկ կարող է, օրինակ, լինել այնպես, որ կառավարությունը, կառավարության ղեկավարը ինչ որ բան, այսինքն կոնկրետ Ամերիկայի հետ հարաբերությունները կաշկանդի դա անել։ Ես չեմ կարող, կրկնում եմ, դիրքորոշում չեմ կարող հայտնել, որովհետև անկեղծ լինեմ, պատասխանեմ, որ ոլորտին ուղղակի չեմ տիրապետում, և այդ է պատճառը, որ չեմ անի որևէ հայտարարություն։ Շատ լավ, ասացիք չեք տիրապետում, բայց այնուամենայնիվ Իրանը մեզ բարեկամ երկիր է համարվում, չարժե՞ գոնե ցավակցել հոգևոր առաջնորդի և այդքան Դուք լսում եք, ես ինչ եմ ասում։ Ես ասացի չեմ անի որևէ հայտարարություն։ Ինչու եք նորից նույն հարցը տալիս։ Իրանը շարունակում է մնալ բարեկամ պետություն, մենք շարունակում ենք մեր համագործակցությունը մի շարք ոլորտներում, օրինակ, վաղը իմ օրակարգում, եթե չեմ սխալվում, դրված է Իրանի դեսպանի հետ հանդիպում, այսքանը։ Տիկին Գալյան, դուք այս հարցին չեք արձագանքում, բայց տեսեք, դուք այս օրերին Ես արձագանքում եմ։ Չէ, ասում եք, մեր Ես արձագանքում եմ, ասելով, որ չեմ կարող պատասխանել այդ հարցերին, որովհետև չեմ հանդիսանում այն մարդը և մասնագետը, ով կարող է կարծիք հայտնել կամ հայտարարություն անել այս թեմայի առնչությամբ։ Բայց ձեր կարծիքը ինչպիսին է, լավ, կոնկրետ չեք անդրադառնում, Չեք լսում, ինչ եմ ասում։ Լավ, անդրադառնում ենք, կլսեն հեռուստադիտողները։ Դուք ներկուսակցական քարոզարշավ եք անում այն օրերին, երբ որ այ մեր քթի տակ բուռն պատերազմ է ընթանում։ Դուք տպավորություն է հայ հանրության կողմից, որ Հայաստանի իշխանությանը, ընդհանրապես կառավարությանը չի հետաքրքրում կամ ինքը շատ անտարբեր է վերաբերվում այն ամեն ինչին, ինչ տեղի է ունենում մեր սահմաններին անմիջապես։ Կներեք, իսկ ինչ պետք է աներ կառավարությունը, որ թվար, որ բացարձակ անտարբեր չէ այն ամենի հետ կապված, ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Ես կարծում եմ, ես կարծում եմ, ձեր հետ պետք է փողոցներ ընկած չլինեին, կներեք։ Դա ձեր կարծիքն է, և ես հարգում եմ ձեր կարծիքը։ Դուք կարծում եք, որ նորմալ է, որ մեր երկրի իշխանությունը, երբ որ մեր սահմաններին պատերազմ է, կարող է ներկուսակցական քարոզարշավ իրականացնել։ Դա նորմալ է։ Ի՞նչն է խանգարում դա անել, եթե այս պահին վստահաբար արդարադատության, ներողություն, Անվտանգության խորհուրդը գնահատել է, որ մեր երկրի անվտանգությանը սպառնացող վտանգ չկա։ Ես ուզում եմ հասկանալ, ինչու պետք է շեղվել ներքին օրակարգից և ինչ պետք էր անել, որ ակնհայտ լիներ, որ կառավարությունը մտահոգված է, անհանգիստ է և այլն։ Այսինքն, ինչպես պետք է դա արտահայտվեր տանը։ Որ քաղաքացիները, իր քաղաքացիներն էլ իմանային, որ դուք տեղում եք։ Հստակ հայտարարություն։ Իսկ որտեղ ենք մենք։ Իսկ որտեղ ենք մենք։ Հիմա, օրինակ, ես որտեղ եմ։ Մենք էդ ենք տեսել նախորդ երկու օրերին։ Ինչ որ վատ բան կա։ Եթե դուք կուկուրուզ ու պերաշկի չեք սիրում, դա ձեր խնդիրն է։ Ամփոփելով երկու օրեր քարոզարշավի, տիկին նախարար, ինչ տպավորություն եք ստացել, քաղաքացիները ինչպես են վերաբերվում իշխանությանը, այ հաճախ են, չէ՞, նշում ձեր քաղաքական օպոնենտները, որ հանրային աջակցության վարկանիշի ահռելի նվազում ունեք։ Դուք քաղաքացիների հետ շփումները ամփոփելով նման տպավորություն ստացել եք։ Նախ ներկուսակցական կամ ներքին քարոզարշավի մասին է խոսքը եւ ոչ թե նախընտրական քարոզարշավի, բայց լավ առիթ է նաեւ քաղաքացիների հետ շփվելու եւ շնորհակալ եմ, որ այս հարցը տալիս եք։ Ինձ մոտ այդ շփումներից եւ ձեզ հետ շփումներից դիսոնանս է առաջանում, որովհետեւ ձեր հարցերը լսելով ես ինչ որ ապոկալիպտիկ տրամադրություններ եմ սկսում ունենալ, մտածելով, որ մեզ մոտ ամեն ինչ վատ է, վատ է, վատ է, բայց ամեն ինչ վատ չէ այն դեպքում, երբ մենք շփվում ենք հասարակության, հանրության ներկայացուցիչների հետ եւ բավականին տրամադրող շփումներ են, այո, բայց կարող ենք հետեւություններ անել հասարակության որ շերտերի ներկայացուցիչներն եք։ Եվ հասարակ քաղաքացիների հետ շփումը տրամադրող է եւ իրականում պատասխանատվության ավելի մեծ դաշտ ձևավորող, որովհետեւ այն խնդիրները, որ քննարկվում են, միանշանակ մեզ մղում են ավելի ջանասիրաբար աշխատելու։ Բայց ըստ էության քարոզարշավ չի, եթե հասարակ քաղաքացիների հետ է գնացել շփվում եք, կառավարության անդամներն են, խոստումներ է տրվում որոշակիորեն։ Դա ներկուսակցական չի արդեն։ Նախ յուրաքանչյուր առիթ քաղաքացիների հետ շփվելու լավ է եւ դա անում են բոլորը, այսինքն քաղաքականությամբ զբաղվող բոլոր անձինք եւ նաեւ պաշտոն զբաղեցնող անձինք։ Մենք ունենք հստակ օրենսդրական արգելքներ, որոնք խախտել չի կարելի։ Դրանցից մեկը բարեգործության արգելքն է եւ ես օգտվելով առիթից կոչ կանեմ բոլորին առանց բացառությամբ զերծ մնալ բարեգործության արգելքի խախտման իրավիճակներից, այսինքն չտալ այնպիսի խոստումներ, որոնք կարող են որակվել որպես բարեգործության արգելքի խախտում։ Այսքանը կասեմ։ Եվ այդ մասին մի հարց, Տիկին Գալյան, հիմա շատ է խոսվում այն մասին, որ հիմա շատ է խոսվում, որ ընդդիմադիր ուժերի հետ կապված, այո, կա այդ արգելքը, բայց օրինակ մենք ինչպես հասկանանք նույն թոշակների հետ կապված իրավիճակը, այո, երբ որ ընտրություններից 3 ամիս առաջ է, հիմա դա Նիկոլ Փաշինյան որպես վարչապետ է իրականացնում, դա պարտավորությունն է իրեն, թե թոշակառուներին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարը փորձում է կաշառել։ Հիմա ոնց է սահմանը գծել։ Սահմանը շատ հստակ է, կարող եք նաև բացել միջազգային չափանիշներին ծանոթանալ, պարզ որոնման մեխանիզմների օգտագործման արդյունքում նախ սոցիալական երաշխիքների ապահովումը կամ դրանց բարձրացումը նախատեսված է եղել կառավարության ծրագրում։ Երկրորդ, պետական ռեսուրսների օգտագործմամբ սոցիալական խնդիրների լուծումը որևէ դեպքում բարեգործություն որակվել չի կարող։ Բարեգործության մասին մենք օրենք ունենք, որտեղ բարեգործությունը սահմանվում է որպես մասնավոր ֆիզիկական կամ իրավաբանական անձանց կողմից իրականացվող գործունեություն։ Եվ պետական ֆոնդերի ծախսը, պետական միջոցների ծախսը չի կարող, կրկնում եմ, դիտվել որպես բարեգործություն։ Միաժամանակ ունենք մենք պետական ռեսուրսների չարաշահման արգելք կամ վարչական ռեսուրսների չարաշահման արգելք, որի համար կա նախատեսված վարչական պատասխանատվություն, բայց դա կրկին այս ձեր կողմից բարձրացված հարցին առնչվող իրավիճակին բացարձակ վերաբերելի չէ։ Վարչական ռեսուրսի չարաշահման արգելք մենք ունենք նախընտրական քարոզարշավի շրջանում, երբ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները շատ ավելի ուշադիր պետք է լինեն, որպեսզի օրինակ իրենց քարոզարշավի ընթացքում չօգտագործեն պետական միջոցներ, պետական գույք եւ այլն, այսինքն այդ վարչական ռեսուրսը չօգտագործվի։ Ինչ վերաբերում է բարեգործության արգելքին, ապա դա տարածվում է բոլոր ֆիզիկական եւ իրավաբանական անձանց հիմնադրամների վրա, եւ ես խորհուրդ կտամ ուղղակի ուշադիր լինել։ Տեսեք, այդտեղ էլ նրբություններ կան, եւ շատ լավ է, որ առիթ ունենք այս մասին խոսելու։ Ես այն կարծիքին չեմ, որ բարեգործական այն ընկերությունները, որոնք նախօրոք ունեցել են հաստատված տարիների համար ծրագիր հստակ, երբեմն այդ ծրագրերը հաստատվել են հենց կառավարության կողմից, եւ այդ ծրագրերի շարունակական իրականացումը կարող է հանդիսանալ բարեգործության արգելքի խախտում, բայց այդ ծրագրերում ֆինանսական միջոցների ծավալի ավելացումը, շահառուների շրջանակի ընդլայնումը ընտրություններից հենց առաջ նախորդող իրադրությունում կարող է գնահատվել, այս պահին հստակ չասեմ, բայց կարող է գնահատվել, որ կա խնդիր։ Հետևաբար կխնդրեմ բոլոր այն անձանց եւ կազմակերպություններին, որոնք իրականացնում են բարեգործություն, լինել ուշադիր եւ հետեւել այն կարգավորումներին, որոնք մեր երկրում կան եւ գործում են։ Գալյան, բայց ամեն դեպքում իրավապահներն են ձեր ասածին ի հակառակ այլ մեկնաբանություն։ Օրինակ, Վաղարշապատի դեպքը կհիշեք, բավական ոնց որ նախօրոք ծրագրված էր, բայց ամեն դեպքում ուզում եմ ասել, այդքան էլ միանշանակ չի, որ այն ինչ դուք կարծում եք, նույնը մեկնաբանում են Ես դրա համար նշեցի իմ կարծիքը եւ մեկնաբանությունը։ Չեմ կարծում, որ օրենսդրական բացի մասին է խոսքը։ Գուցե, գիտեք, եթե հիմա տեսեք, ես շատ անկեղծ կգտնվեմ, եթե այս ժամանակահատվածում չգտնվեինք, գուցե հստակեցմանը միտված փոփոխություններ առաջարկենք, բայց նախընտրական շրջանում խաղի կանոններ, որ այն ամեն դեպքում փոխելը գուցե եւ շահարկվի, հիմա չգիտեմ ինչ կխոսեմ, բայց հստակ է, միշտ օրենսդրական նորմերը կարելի է շատ ավելի հստակեցնել, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ընկնենք ծայրահեղությունների գիրկը։ Այսօր էլ այդ կարգավորումները կան բավարար հստակ չափով եւ բավարար կանխատեսելի, որպեսզի մարդիկ կառուցեն իրենց վարքագիծը։ Նախարար, եւ ասել եք, կներեք, եթե այս ընթացքում պատասխանել եք այդ հարցին, ասել էիք, որ պետք է մարտին հրապարակվի սահմանադրության նախագիծը, հիմա մարտն է, երբ Մարտն է։ Մարտին կհրապարակվի, մարտը դեռ շարունակվում է։ Մենք ես միշտ ասել եմ, որ տեքստը պատրաստ կլինի մարտ ամսին։ Տեքստը գրեթե պատրաստ է։ Մենք քննարկումներ պետք է նաև սկսենք խմբակցության մեր գործընկերների հետ։ Այնուհետև որոշում կկայացվի հրապարակել տեքստը, բայց պետք է նկատի ունենալ, որ տեքստը հրապարակվելու է այն ցանկությամբ, որ կարծիքներ ստացվեն տեքստի փոփոխության հետ կապված։ Այսինքն մենք բաց ենք լինելու յուրաքանչյուր առաջարկի առաջ, տեքստը լինելու է խիստ նախնական, քննարկելի, որպեսզի մեր հանրությունը ծանոթանա եւ ներկայացնի իր կարծիքը, ոչ միայն հանրությունը, այլ նաև մասնագիտական հանրույթը եւ նաև մյուս գործընկերները։ Որ ասում եք գրեթե պատրաստ է, այդ գրեթեն ի՞նչն է, որ բաց է մնացել, եւ արդյոք այդ պատրաստի մեջ կներեք նաև մտնում է անկախության հռչակագիրը։ Ես ասեմ ինչը դեռ չի քննարկվել եւ պատրաստ չէ, պատրաստ չէ նախաբանը, առաջին գլուխը, երկրորդ եւ երրորդ գլուխները գնացել ենք միավորման ճանապարհով, այսինքն դարձրել ենք մեկ գլուխ, դա նշանակում է, որ պետության պոզիտիվ պարտականությունը պաշտպանելու քաղաքացիների իրավունքները, օրինակ առողջապահության իրավունքը եւ այլն ավելի ամրապնդվել են, այսինքն պետությունը ավելի մեծ բեռ է պատրաստ վերցնել այդ առումով, պատրաստ չէ եւ չի քննարկվել սահմանադրության մեջ փոփոխություններ անելու վերաբերյալ հոդվածը, կառավարության հետ կապված, կառավարության գլխի հետ կապված որոշակի դրույթներ ունենք, որ դեռևս չեն քննարկվել, եւ այդքանը։ Իսկ տիկին նախարար, ձեր տեղակալ ասում էր, որ հրապարակել չհրապարակելու մասով դեռ պետք է ինչ-որ որոշում կայացվի։ Քննարկումներից հետո ես ասացի, ես կարծում եմ, որ կհրապարակվի, իրականում հենց պատրաստ լինենք քննարկել հանրության հետ կարգավորումները, իսկ պետք է լինենք պատրաստ, պետք է հրապարակենք պարզ է։ Իսկ հռչակագրի հետ կապված ինչպես է դեռ չենք որոշել, ամեն դեպքում սա մի հարց է, որ շատ երկար քննարկել ենք։ Այսինքն նոր նախորդիվ ձեզ հետ էլ ենք երկար քննարկել, էլի դա նկատի ունեմ։ Քննարկել եք եւ պարոն Դադունցն էլ ասում էր, որ դա տեխնիկական հարց չէ, որ մի օրում նստենք որոշենք, այսինքն հանվելու է տիկին Գալյան։ Դե հիմա ես ձեզ չեմ պատասխանի, երբ որոշում կկայացվի գնալ այդ ճանապարհով, ձեզ երբ հրապարակվի կտեսնեք։ Իսկ ինչու դե պարզ է, որ որոշումը կա, մնում է տեխնիկական բան, ինչու չեք ուզում հրապարակել։ Որոշումը խորհուրդն է ընդունում, խորհրդում այդ հարցը դեռ չի քննարկվել, այսինքն օրակարգում երբևէ չի, օրակարգում երբևէ չի, նախարարությունը միշտ նախարարությունը միշտ այն բանի կողմնակիցն է, որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, խաղաղությունը, տարածքային ամբողջականությունը երբևէ վտանգի չենթարկվի։ Դե դրանից է բխում, էլի, որ հանելու է, տիկին Գալյան, այսինքն ձեր ասածը Գիտեք, մի բան ասեմ, մենք բազմաթիվ առաջարկներ ենք արել խորհրդին, որոնք չեն ընդունվել խորհրդի կողմից։ Ես հիմա չեմ խոսում, որ մենք առաջարկելու ենք կամ չենք առաջարկելու։ Դա էլ պարզ չէ, մենք չենք ձևավորել այդ օրակարգը դեռ, բայց իրականում շատ ժամանակից եւ մեզնից։ Այսինքն մենք երբ հարմար գտնենք, դա ներկայացնելու ենք խորհրդի քննարկմանը եւ ի վերջո հրապարակելու ենք տեքստը։ Ոչ մի ինտրիգ, ոչ մի խնդիր չկա այստեղ իրականում։ Ինտրիգներ մի փնտրեք այնտեղ, որտեղ որ չկան։ Մենք շատ բաց ենք եւ անկեղծ։ Հարցնում ենք հանվելու Մենք շատ բաց։ Դե ախր ես չգիտեմ, դուք ինձ տալիս եք հարց, որին եթե ես հիմա պատասխանեմ եւ հետո Աստված մի արասցե։ Լավ, դե եկեք այդպես մտածենք։ Ես պահում եմ ինտրիգ, սիրելիներ, կշարունակվի այնքան ժամանակ, մինչեւ մենք չհրապարակենք սահմանադրության նախագծի տեքստը։ Տիկին նախարար, լավ, դուր հարց չէ։ Տիկին Գալյան, տարաժամկետ քարոզչությանն է վերաբերում հարցը, գիտեք, որ ընդդիմադիր քաղաքական ուժերից մեկը ակտիվ քարոզչություն է իրականացնում, թեև նախընտրական քարոզչությունը պաշտոնապես դեռևս չի մեկնարկել։ Քաղաքական ուժի անունը թերևս չտամ, բայց գիտեք, որ քաղաքի տարբեր հատվածներում, այո, բաներների վրա իրենց տնտեսական քայլերն են ներկայացնում, ավտոբուսի վրա հագցված համապատասխան գրությամբ շրջում են։ Այս առումով ընտրական օրենսդրության բաց արդյոք չեք տեսնում եւ կարիք արդյոք չեք զգում փոփոխելու ընտրական օրենսդրությունը եւ սահմանելու կոնկրետ ժամկետ, որ քարոզչության ժամկետից դուրս քարոզչություն արգելվի։ Այն ինչ տեղի է ունենում իրականում մեր երկրում չափից դուրս ժողովրդավարական կարգի կամ արժեքների ցուցանիշն է կամ ցուցադրությունն է, այսպես ասեմ, գուցե եւ նորից եմ կրկնում, ընտրական օրենսդրության շրջանակներում կան չլուծված հարցեր, բացեր եւ այլն, ընդ որում կան բացեր առաջին հերթին, որոնք վերաբերում են ոչ թե կուսակցությունների ֆինանսավորման թափանցիկությանը, այլ հիմնադրամների, ինչ որ ձևավորվող ուժերի, շարժումների ֆինանսավորման թափանցիկությանը, այսինքն քաղաքացիները չգիտեն եւ չկա օրենսդրական մեխանիզմ, որպեսզի իմանան, թե շարժումները ինչ ֆինանսական միջոցներով են ֆինանսավորվում եւ կամ ում կողմից են ֆինանսավորվում։ Ես կառաջարկեմ այն ուժերին, որոնք գործունեություն են իրականացնում, լինել բաց ու թափանցիկ ու ներկայացնել այդ հաշվետվությունը անկախ այն բանից, թե օրենսդրական կարգավորումներ կան, թե ոչ, որովհետև դրանք հետո տրանսֆորմացվում են կուսակցությունների եւ որպես կուսակցություն այլևս հաշվետվություններ ներկայացնելու պարտականություն կրելու են եւ շատ լավ կլինի, որ մեր ժողովուրդը ամեն ինչ իմանա։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ պսևդոքարոզչություն է իրականացվում եւ այլն, ազատ են նրանք շփվել մեր քաղաքացիների հետ, մեր քաղաքացիներն ազատ են անել իրենց հետևությունները։ Տիկին Գալյան, երբ որ դուք ասում եք ժողովրդավարություն եւ այլն, մենք երեկ Դիլիջանում ժողովրդավարության մի աննախադեպ երևույթի ականատես եղանք, երբ վարչապետն ուղիղ եթերում իր լիազորություններից դուրս մի ցուցում տվեց, ասաց այս մարդու աղջկան չնշանակեք մանկապարտեզի տնօրեն, դա համայնքի, հա, Իսկ հիշում եք այդ ասելուց առաջ քանի անգամ ասեց, որ ես վարչապետն եմ եւ այդ հարցը վարչապետի տիրույթում չէ։ Հետո տվյալ, ես այնտեղ եմ եղել, հետո տվյալ քաղաքացին ասեց, դե որ այսպես անեք, այս համայնքում էլ համայնքի անունը ներողություն չեմ հիշում, լավ կլինի եւ այլն, այսինքն եկել էր անձնական հարց լուծելու եւ մի քանի անգամ կրկնելուց հետո, որ դա վարչապետի իրավասությանը չի վերաբերում, վարչապետը ուղղակի ասաց, դե որ այդպես է, արգելում եմ, չնշանակեք եւ սա կարծում եմ վարչապետի լիազորությունների Այո, եւ վարչապետը դրա մասին հստակ գիտեր եւ 10 անգամ, 10 չէ լավ, 3, 4, 5 թող լինի, անգամ նույն բանը ասաց։ Եւ եթե գալիս է քաղաքացին եւ ասում, որ սա արեք եւ մի բան էլ լավ կլինի ձեր վիճակը, օրինակ, ինչ որ մի համայնքում, այլ բան կներեք, բայց չէր մնում վարչապետին, քան ասել այն, ինչ որ ասեց, եւ շատ լավ արեց, որ այդպես ասեց։ Ասեք։ Հիմա լիազորությունները չարաշահելու համար վարչապետը ինչ պատասխանատվության պետք է ենթարկվի։ Ինչ լիազորություն է չարաշահելու։ Դե համայնքի պետի, դե հիմա ես տեսեք, պարտականություններին առնչվող նախ այդ կոնկրետ դեպքով, եթե չեմ սխալվում, կար այլ ժամանակավոր պաշտոնակատար կամ այլ, այսինքն համայնքը իր լիազորությունները իրականացրել էր, նշանակել էր ինչ որ թեկնածու, իրական շատ ենք մանրանում այս հարցի շուրջ, բայց ամեն դեպքում։ Եվ լիազորությունների չարաշահումը ենթադրում է որպես արարք հետևանքի առկայություն, այսինքն հետևանքն ինչպիսին է եղել եւ դա պետք է էական վնասի տեսք ունենա։ Եթե դուք կգտնեք էական վնաս այդ արարքում եւ ոչ թե կմեկնաբանեք դա ի օգուտ եւ համայնքին, եւ հանրությանը, եւ բոլորին, կխնդրեմ հաղորդում ներկայացնել։